recebelem São Paulo im Heirix Brasília ICE im Heirix HE. Լեոն մասնագիտությամբ տնտեսագետ է, Բրազիլիայում աշխատանք ուներ, բայց միշտ ուզում էր Հայաստան գալ ու բացահայտել այն, եւ երբ լսեց դեպի հայ կամավորական ընկերության մասին, թողեց գործն ու անմիջապես եկավ կամավորելու։ Հայաստան, որովհետեւ ես հայ եմ, եւ կամավոր, որովհետեւ ուզում եմ օգնել Հայաստան։ Հենց դեպի հայքում էլ կամավորում է, տարբեր հոդվածներ է թարգմանում իսպաներեն եւ պորտուգալերեն։ Նպատակն է Բրազիլիայի հայությանը տեղեկացնել Հայաստանում կատարվող իրադարձություններին։ Բրազիլիա շատ հայ, պետք է իմանալ ինչ է, ինչ է պատահ։ Բացի դրանից Լեոնը օգնում է Գյուրջիև անսամբլին, որպեսի խումբը մեկնի Պորտուգալիա համերգների։ Պայմանավորվածությունների բոլոր թարգմանությունները հենց ինքն է անում։ Ես ռուսերեն, անգլերեն, սպաներեն, պորտուգալերեն եւ իմա շատ քիչ հայերեն։ Հիմա Լեոյի համար հայերենի դասերը չեն սահմանափակվում միայն դեպի հայքի դասերով։ Նա նաև տանն է պարապում հյուրընկալ ընտանիքի տատիկի հետ։ Քանի որ իրեն ծնողները, տատիկը, պապիկը, մայրը որոշ չափով ռուս խոսել են արմատա հայերեն, ինչպես ընդունված է արտասահմանում, նա էլ դա ընկալել է այդ լեզուն։ Իսկ այստեղ գալով ես որոշել եմ, ուզեցել եմ օգնեմ, որ նա ընկալի մեր լեզուն, արևելա հայերենը, քանի որ ինքը մտադիր է մնալ Հայաստանում։ Լեոն մինչև Հայաստան գալը հայերեն ոչ մի բառ չգիտեր, բայց մոտ 5 ամիս է սովորում է եւ արդեն կարողանում է հայերենով հարցազրույց տալ։ Չէ, հիմա բարևը դու իրեն բարև ես տալ, բարև։ Իսկ բարելը, այո, բարի նման, դա բարև, բարև նվագիտակ։ Հայոց լեզուն սովորելը նրա միակ զբաղմունքը չէ։ Տատիկի հետ նա նաև շաշկի է խաղում, գրքեր կարդում, ծանոթանում հայկական եկեղեցիներին ու պատմությանը։ Մենք շատ սիրում ենք Լեոին, ինքը շատ տեղ, շատ պարտաճանաչ, շատ համեստ։ Վերջերս Լեոյի մայրն էր Հայաստանում, եկել էր որդու մոտ, բայց ամենամեծ երազանքը ձյուն տեսնելն էր։ Ձյուն տեսամ։ Այո, շատ։ Շատ տեսամ։ Հիմա էլ արդեն գնացել է, ասում է 40 աստիճան, հիմա Բրազիլիա։ Լեոն այնքան սիրեց Հայաստանը, որ որոշել է կամավորությունից հետո մնալ եւ ապրել այստեղ։ Հա, բարև։ Բարև։ Հա, ես պետք է մնամ Հայաստանում, որովհետև Հայաստան շատ լավ է, պրոբլեմ կա։ Դժվար է, բայց Բրազիլիայի շատ վնդակավոր է։ Մտածում եմ, որ Հայաստանում մարդիկ մտածում ինչպես, ավելի կոմֆորտ է այսպես։ Լեոյի հյուրընկալ ընտանիքը նույնպես մեծ ազդեցություն ունեցավ իր որոշման վրա։ Ասում է, ապրելով այդ ընտանիքում հաճախ մանկության հիշողություններ են արթնանում։ Նրանք պատրաստում են այն, ինչ մայրիկը, դրա համար էլ իրեն օտար չի զգում եւ ապրում է ինչպես հարազատի տանը։ Ես շատ սիրում հայկական ուտելիք։ Ամեն օր մայրիկը պատրաստել է տաբուլե, սարմա եւ դրմա, դոմա, հերիսա, այս ընտանիքը գիտի։ Դեռ չգիտի, թե որտեղ կաշխատի, բայց հաստատ է որոշել, մնալու է։ Հիմա նաև մայրն է ուզում Հայաստանում ապրել։ Նա ուզում է գալ, հետո, մի քիչ հետո, երկու տարի, բայց ուզում է ապրել այստեղ։ Եթե նա գալ, ավելի հեշտ լինել, այո։ Ազատ ժամերին Լեոն շատ է սիրում զբոսնել, թե ընկերների հետ եւ թե մենակ։ Հատկապես շատ է սիրում հայկական եկեղեցիները։ Բրազիլիայի հայեր, կերկեք Հայաստան կամավորելու։ Ես շատ սիրեցի Հայաստան։